Կրեք, կրեք հարցը։ Անջոֆայք եմ ինչպես եք գնահատում ձեր գործընկերոջ համար, շամանի ձեր ընկերոջ նկատմամբ ազդել ժողովի մաս կատարած հայլավոր պետաների։ Անդրադարձել է ճիշտ ասած պաշտոնական էջովը, սա եւ նաեւ անձնական էջով լրացուցիչ այդ պահին տեղեկություններ չունեի, հետագայում կապնվեցի, հնարավոր եղավ կապնվել ընտանիքի անդամներից եղբոր տղայի հետ, հա, իմացել եմ, որ արդեն ամեն ինչ հարթված է, ազատ է արձակված Ռոմանը, Ամոյանը, այս պահին ոչ մի խնդիր չկար, աջակցության, օգնության անհրաժեշտություն չկար։ Ինչ մտքերով էին նրան բերմա ենթարկել։ Քանի որ Ամոյանի հետ չեմ խոսած, չգիտեմ ինչ հիմքերով, դատում եմ զուտ այն կադրերից, ինչ որ տեսնում եմ տեսագրության մեջ, հա, այստեղ խնդիրը մեկն է, պետք է հասկանանք բռնությունը, նախ նշել եմ, որ իհարկե շատ քննադատելի է, պետք է հասկանանք առարկը համաչափեր թե չէ ուժայինների կողմից, հա, իսկ դա կարծում եմ համապատասխան մարմինները քննություն կանցկացնեն եւ կտեսնեն։ Ուղղակի բոլորս պետք է հասկանանք, որ հայտնի, ոչ հայտնի, անվանի թե ոչ անվանի, պետք է օրենքին ենթարկվես։ Հիմա եթե եղել է կարգադրություն ինչ-որ բաների, ինչը նշում են տեսագրության մեջ չի երևում, չեմ կարող ասել, ամենակարևորը հասկանանք, կիրառված ուժը եղել է դրա անհրաժեշտությունը, թե չէ, բայց իհարկե բռնությունը քննադատելի է։ Ամեն դեպքում սոցիալական ցանցերում գրում են, որ ադրբեջանցի մարզիկին հաղթածի նկատմամբ իրավունք չունեն առհասարակ ոստիկաններ նման գործողություն ցուցադրել, ու տարածում են հենց այդ լուսանկարը, որտեղ ինքը եւ ադրբեջանցի մարզիկն են իր ձեռքը բարձրացրած։ Ձեր գնահատականը իմ տարցիկով սխալ է այդ ուղղությամբ հարցը տանելը, որովհետև եկեք մի հատ այսպես համեմատություն անցկացնեմ։ Եթե օրինակ հայտնի անվանի մարդ ցանկացած բնակավարում ինչ-որ հանցագործություն կամ օրենքի խախտում կամ ապօրինություն թույլ տա, դա իրավունք է տալիս հայտնիությունը եւ անվանի լինելը մարդուն ապահովագրում է պատասխանատվությունից, թե ոչ։ Եկեք այդպես նայենք հարցը, ըստ ձեզ, եթե օրինակ ես եւ մեկ այլ ոչ հայտնի մարդ դրսում ինչ-որ ապօրինի բաներ անենք, պետք է հայտնին կամ պատգամավորը կամ անվանի մարզիկը կամ արվեստագետը պետք է պատասխանատվության չենտարգվի, իսկ մյուսը, ով ավելի քիչ հայտնի է կամ անվանի չի, պետք է ենտարգվի, եկեք այդ սկզբունքով առաջնորդենք։ Իսկ պարոն, դուք ձեր ընկերոջից սպասում եք, որ կարող է ոստիկանի կոչին չենթարկվել, կամ այսինքն իրենից նման քայլ, որ կարող է հանգեցնել նրան, որ ոստիկանները նրա նկատմամբ փուշ կիրառեն, նման բան սպասում եք։ Ես կրկնում եմ, չգիտեմ դետալները ինչ է եղել, քանի որ չգիտեմ ինչը մեկնաբան են։ Միգուցե մեկը ոստիկաններից ինչ-որ վիրավորական խոսք է հնչեցրել, չգիտեմ, հասկանում եք, լրացուցիչ ոչ մի ինֆորմացիա չունեմ։ Իսկ հասարակ ձեր ընկերոջից նման բան, որ ոստիկանը կարող էր նրան պահանջ ներկայացնել ու նա չկատարել, նման բան սպասում եք, ենթադրում եք, որ կապել ոմանին։ Ես մենակ կարող եմ ասել, ինքս ինձանից ինչ եմ սպասում, ուշների փոխարեն եկեք պատասխանեմ։ Պարոն Ջրֆարակյան, ձեր գնահատական այս իրավիճակին Գագիկ Ծառուկյանին դատախազության միջնորդությանը, համացանցում լուսանկար էր տարածվել, որ Ծառուկյանը ձեր հայրիկին ոսկե շղթա է նվիրել նրա տարեդարձին, ընդհանրապես ձեր գնահատականը ես։ Քանի որ ոսկե շղթայից սկսեցիք, ոսկե շղթան այդպես ոսկե շղթան նվեր չի, հա, դա օլիմպիական օղակներն են, որով պարգևատրվել են սպորտում մեծ ավանդ ունեցող մարդիկ եւ հատկապես օլիմպիական չեմպիոնները։ Եթե մեզ դիտողները կամ միգուցե դուք չգիտեք, Լևոն Ջուֆալակյանը օլիմպիական խաղերի չեմպիոն է, աշխարհի եվրոպական, եվրոպայի չեմպիոն եւ հունարոմյական ըմբշամարտի հավաքականի 20 տարվա գլխավոր մարզիչն է եղել, մարզիչ, ով եթե չեմ սխալվում, եթե կսխալվեմ թողներեն մեզ դիտողները, Հայաստանի նորանկախ պատմության մեջ ոչ մի մարզիչ այդքան արդյունք չի բերել, ինչքան որ Լևոն Ջուֆալակյանը։ Արժանի էր նա օլիմպիական շղթային, թե չէ, դատեք ինքներդ, ես գնահատական չտամ։ 55-ամյակին արժանացել է օլիմպիական ոսկե շղթային, որը ՀԱՕԿ նախագահի լիազորությունների մեջ է մտնում, պարգևատրել մեծ վաստակ ունեցող մարզիկներին եւ մարզիչներին եւ ոչ միայն։ Կան նաեւ գործարարներ, անունները չնշեմ, բայց կարող եք ինքներդ ստուգել, թե որ գործարարներն են այդ շղթաներով, այդ շղթայով պարգևատրվել։ Այնպես որ շահարկել Լևոն Ջուֆալակյանին շղթան նվիրելը կամ օրինակ ինձ, եթե տեղյակ չեք, նորից տեղեկացնեմ, բոլոր այն մարզիկները, ովքեր վերջին տարիների ընթացքում մեծ նվաճումներ են ունեցել Եվրոպայի, աշխարհի օլիմպիական խաղերից, պարգևատրվել են ՀԱՕԿ նախագահի կողմից։
ես եւս բացառություն չեմ եղել, ոչ ավել եմ պարգևատրվել, ոչ էլ պակաս։ Այն մեդալը, ինչ որ նվաճել եմ Հայաստանի Հանրապետության համար, դրա դիմաց պարգևատրում եմ ստացել եւ ֆեդերացիայիցին, որը երկար տարիներ գլխավորել է Սամվել Կարապետյանը, հիմա կարող եմ նաեւ որոշները դրա մեջ մեղադրել ինձ, եւ պետությունից, կառավարությունից նախագահական թոշակ, նախագահական պարգևադրում, հիմա արդեն դարձել է վարչապետի եւ ՀԱՕՔ նախագահից։ Այնպես որ ինչ որ ստացել եմ նույն ձև, ինչ որ մյուս մարզիկները, ոչ ավել, ոչ պակաս։ Ձեր ընտանիքը Գագիկ Զարկյանի ընտանիքի հետ այդ հարաբերությունների մեջ չի գտնվում։ Մենք մտերիմ հարաբերությունների մեջ ենք այնքանով, ինչքան որ նախատեսել է սպորտը, ՀԱՕՔ նախագահ, մարզիկ, հայրս մարզիչ կարգավիճակում։ Ոչ քաղաքական կապ կա, ոչ բարեկամական կապ կա, այսինքն այն ինչ որ ենթադրում է իրանից, մարզիկ, մարզիչ, ՀԱՕՔ նախագահ, այսինքն ինստիտուտի կառույցի ղեկավար հարաբերությունները։ Ոչ մի խնդիր չենք ունեցել, շատ նորմալ մարդկային ռազմական հարաբերությունների մեջ։ Իսկ ինչպես է գնահատում այս գործընթացը, դուք որպես մարզաշխարհի ներկայացուցիչ եւ Սարուկյանը որպես ինչ որ առումով իր մարզաշխարհի ներկայացուցիչ։ Ես արդեն հարցազրույցներից մեկում նշեցի, մինչեւ այս հարցազրույցը հասցրել էի մի քանի հարցազրույց եւս տալ, ես այս հարցին նայում եմ ոչ թե որպես մարզիկ, այդ տվյալ պարագայում որպես օրենսդրի ներկայացուցիչ, պատգամավոր, եւ ինչի չկար ցանկություն մոտս առհասարակ ներգրավելու այս process-ների մեջ, հաշվի առնելով հարցի բարոյական կողմը, այն ինչ որ դուք հենց նոր հարցնում եք, հաշվի առնելով շուրջ 15 տարվա իմ սպորտի բնագավառում ունեցած հարաբերությունները պարոն Ծառուկյանի հետ, բնականաբար հաշվի առնելով, որ նա ղեկավարել է մի կառույց, որտեղ ճակերտավոր ես աշխատել եմ, ցույց բարոյական առումով ինձ ցանկալի չէր մասնակից դառնալ այդ process-ներին, եւ եթե նկատել եք, այս ամբողջ ընթացքում ոչ արտահայտվել եմ, ոչ դրական, ոչ բացասական, ոչ էլ խոսել եմ, եւ հիմա էլ այս պայմանները այստեղ կանգնած խոսեմ հարցի միայն իրավական մասով, իսկ իրավական մասից կարող եմ խոսալ այնքան, ինչքան որ պարոն գլխավոր դատախազն է ներկայացրել, քանի որ մասնագիտությամբ իրավաբան չեմ եւ ես չեմ կարող խորանալ հարցի իրավական խորությունների, նրբությունների մեջ։ Սպորտային առումով անիմաստ է խոսել, բարոյական մասով նշեցի, ուրիշ դարձած թե ձանձամ դժվար կարվեց։ Ներողություն գործընկերներ, սպորտային ինչ դիրքորոշում ունեն, Ծառուկյանի շուշ տեղնեցող դարձությունների վերաբերյալ, դուք նրանց հետ զրույց ունեցել եք ձեր ընկերներին։ Որոշները զրուցել եմ, իհարկե դուք եւս նշեցիք, գաղտնիք չէր, որ այո, տարիներ շարունակ պարոն Ծառուկյանը դինելով ՀԱՕՔ նախագահ աջակցել է մարզիկներին, որոշները կարծեմ այսօր արդեն արտահայտել են իրենց դիրքորոշումը, որոշները միգուցե ինչ-ինչ պատճառներով չեն արտահայտում, չգիտեմ, բայց նրանց հետ, որոնց տեսել եմ, որոնց հետ հնարավոր է եղել խոսել, ուղղակի լսելու նրանց կարծիքը, եւ նրանց, ովքեր որ արդեն հանդես են եկել, բոլորինը հանրային կա։ Այսինքն, որպես ՀԱՕՔ նախագահ, նրանք աջակցում են Գագիկ Ծառուկյանին, բայց կրկնում եմ, սա սպորտային չի, այս հարցը սպորտային չի, խնդիրը սպորտային չի։ Ձեզ անձամբ դժվար կրվեց որոշումը գնալ եւ քվեարկել լինելով քաղաքական ուժի ներկայացուցիչ, մյուս կողմից երկու ինքնություններ, այսպես ասած, սպորտային եւ քաղաքական, հա, ձեզ անձամբ դժվար կրվեց այդ որոշումը։ Երկու մասին բաժանեմ ձեր հարցը։ Առաջինը, որ թույլ տանք դատախազը սկսի քննություն, հա, ասեմ, թե բարդ չէ զուտ նրա համար, որ ելնելով այն սկզբունքից, որ արտարությունը բոլորի համար է, եւ եթե պարոն Ծառուկյանը եւ ցանկացած բոլորս, ովքեր աստված չանի, ինչ որ մի բան այսպեսի խնդիր ունենան, աշտար է, ապա ցանկությունս է, որ այս ամբողջ քննությունը լինի հանրային, հնարավորինս հրապարակային, օբյեկտիվ, եւ հանրության մոտ վերջնական փառատվեն եղած կասկածները, եւ եթե աշտար է պարոն Սարուկյանը եւ մնացած բոլոր, ովքեր որ մեղադրվում են, աշտարացվեն, իսկ եթե ոչ, կարծում եմ արդեն բացառություն անել չեն կարող, հա, պետք է այսպես ընդրովիչանենք, չիրականացնենք աշտարությունը։ Այ երկրորդ մասով բնականաբար ինձ համար շատ ավելի բարդ է, այն է, որ քննության ընթացքում պետք է կալանք կիրառվի պարոն Ծառուկյանի նկատմամբ, իհարկե ինքս չէի ուզի, որ այդպես լինի,
բայց եւ պարոն դատախազը իր խոսքում նշեց, որ դա կարող է խանգարի քննության ընթացքից։ Այստեղ կա նաեւ քաղաքական միասնության գործոնը, այնպես որ ամբողջ որոշումը կայացվել է հիմնվելով այդ սկզբունքի վրա, այդ նշածս կետերի վրա, բայց կրկնեմ, բացարձակ ինձ համար հաճելի process չի եւ չի ցանկանա, որ որևիցե մեկը հայտնվի թե պարոն Սարուկյանի կարգավիճակում, թե նաեւ իմ կարգավիճակում, որ ստիպված լինի նման ընտրություն կատարի, բայց շատ կարևոր է ֆիքսենք, որ պետք է աշտարությունը եւ օրենքի պահպանումը լինի բոլորի համար առանց տարբերակումների։